Բարև ձեզ։ Դե ինչ, եկեք խոսենք մի շատ նուրբ, բայց շատերիս անհանգստացնող խնդրի՝ երկրնարտադրության մասին։ Եթե դուք էլ եք փնտրում իրական աշխատող լուծում, ուրեմն մնացեք մեզ հետ։ Գնացինք։ Եկեք միանգամից անկեղծ խոսենք։ Այս հարցը, գիտեք, շատերին է հուզում։ Իսկապես խանգարում է ձեր առօրյային։ Ազդում է, ասենք, կարևոր հանդիպումների վրա կամ ուղղակի ձեր ինքնազգացողության, ձեր տրամադրության վրա։ Եկեք մտածենք այս մասին։ Ու սա ճիշտ է։ Սա, գիտեք, ուղղակի ֆիզիկական անհարմարություն չի, խնդիրը շատ, շատ ավելի խորն է։ Այն ուղիղ կերպով խփում է մեր ինքնավստահությանը ու հետևաբար մեր կյանքի որակին։ Հենց այստեղ է թաքնված ամբողջ խնդրի էությունը։ Լավ, եկեք մի քիչ ավելի խորանանք։ Այսինքն, ինչպես է այս վիճակը մեզ վրա ազդում, ոչ միայն ֆիզիկապես, այլև, ասենք, մարդկանց հետ շփվելիս, ինչպես է այն ազդում մեր ներքին զգացողությունների վրա։ Այո, խոսքը հենց ամենօրյա անհանգստության ու լարվածության մասին է։ Պատկերացնում եք, անընդհատ մտածել, թե ինչ գույնի հագուստ ընտրել, որ խնդիրը տեսանելի չլինի, կամ խուսափել պարզ բաներից, օրինակ, ձեռքսեղմումներից, ընկերական գրկախառնություններից։ Այս ամենը, գիտեք, քաթիլ-քաթիլ կարող է ուղղակի քայքայել մեր ինքնավստահությունը։ Բայց եկեք բացասականի մասին այլևս չխոսենք։ Բարեբախտաբար մենք ապրում ենք 21-րդ դարում ու այո, գոյություն ունի ժամանակակից իսկապես արդյունավետ լուծում։ Դե եկեք տեսնենք, թե ինչպես կարելի է այս խնդրին վերջ տալ։ Եվ այսպես, լուծումը կոչվում է բոտուլինոթերապիա։ Հիմա հարց կառաջանա, ինչ է դա իրենից ներկայացնում։ Շատ պարզ բացատրեմ, սա միանգամայն անվտանգ ու արդյունավետ մեթոդ է, որը ժամանակավորապես, այսպես ասած, անջատում է այն նյարդային ազդակները, որոնք էլ հենց քրտինք են առաջացնում։ Այսինքն, ոչ մի բարդ բան, ուղղակի շատ նպատակային, կետային ազդեցություն։ Լավ, տեսական մասը կարծես թե պարզ է, բայց ամենահետաքրքիրը գործնական կողմն է, այնպես չէ՞։ Ի՞նչ է սա նշանակում հենց ձեզ համար։ Ինչ արդյունքի կարելի է սպասել և ամենակարևորը, ինչպես է անցնում բուն գործընթացը։ Եկեք հասկանանք։ Ուրեմն ինչու է այս մեթոդը այդքան լավը։ Եկեք կետերով անցնենք։ Առաջինը, այն պարզ է։ Ոչ մի բարդ նախապատրաստություն կամ երկար վերականգնում։ Երկրորդը, և սա շատ կարևոր է, այն լիովին վերահսկելի է, այսինքն ազդեցությունը լինում է հենց այն կետերում, որտեղ անհրաժեշտ է, և ոչ մի միլիմետր այն կողմ։ Եվ երրորդ, այն ապացուցված մեթոդ է։ Սա նորություն չէ, սա տարիների փորձով ստուգված հուսալի լուծում է։ Հիմա, վստահ եմ, ձեզանից շատերը մտածում են, լավ, բայց արդյոք ցավոտ է։ Ու այստեղ ձեզ համար հիանալի նորություն ունեմ։ Ոչ, միջամտությունն ամբողջությամբ անցավ է։ Ինչու՞։ Որովհետև օգտագործվում է տեղային ցավազրկում, այնպես որ դուք բացարձակապես ոչինչ չեք զգում։ Ձեր կոմֆորտն ամենակարևորն է։ Լավ, անցանք ամենահետաքրքիր մասին։ Որքա՞ն է տևում այս հրաշալի էֆեկտը։ Պատրաստ եք։ 6-ից 8 ամիս։ Այո, այո, դուք ճիշտ լսեցիք։ Պատկերացրեք, կես տարուց ավել ապրել առանց այս խնդրի մասին մտածելու։ Սա ուղղակի նշանակում է լիարժեք, անհոգ ամառ, աշուն, ամբողջ կես տարի։ Այսպիսով, ինչ ենք մենք ստանում վերջում։ Տեսեք, սա ուղղակի չորություն չէ, դա շատ ավելին է, չորությունը ձեզ տալիս է վստահություն։ Իսկ վստահությունը ձեզ տալիս է ազատություն։ Ազատություն կրելու ձեր սիրելի բաց գույնի վերնաշապիկը, ազատություն բարձրացնելու ձեռքերը, ազատություն լինելու դուք առանց որևէ սահմանափակման։ Այսպիսով, եկեք ամփոփենք։ Ի վերջո, սա մի վերահսկելի, անվտանգ ու ապացուցված լուծում է, որը ձեզ վերադարձնում է մի շատ կարևոր բան՝ վստահությունը ձեր առօրյա կյանքում։ Սա ձեր հնարավորությունն է վերահսկողությունը վերցնելու ձեր ձեռքը և վերջապես ապրելու լիարժեք, ազատ կյանքով, առանց անտեղի անհանգստությունների։